Շնորհակալ եմ շատ, հարգելի մասնակիցներ, հարգելի հյուրեր, կարծում եմ այսօրվա քննարկումը ստացվեց, մեր այս մարզային համաժողովները գնալով ավելի և ավելի հետաքրքիր են դառնում։ Շնորհավորում եմ լավ կազմակերպված համաժողովի և արդյունավետ խոսակցության կապակցությամբ։ Գիտեք, այստեղ շատ կարևոր է այս քննարկումը, որովհետև անգլերենում այդպիսի բարկա brainstorm, սա այս մտագրոհի էֆեկտ ունի, և մենք տեսանք այստեղ, որ թե ինչ պոտենցիալ կա, ինչ հետաքրքիր ծրագրեր կան, և իհարկե կառավարությունը ամեն ինչ կանի, որպեսզի այդ լավ գաղափարները, կենսունակ գաղափարները Հայաստանում իրագործվելու և դրանց հեղինակներին հաջողություն բերելու իրական հնարավորություն ունենան։ Շնորհակալ եմ շատ, ես կարծում եմ ամեն անգամ վահետ համոզվում ենք, որ այս մարզային համաժողովների գաղափարը արդարացնում է, սա ի վերջո նաև այսպիսի ուղիղ շփման հնարավորություն է։ Իհարկե ես չեմ ասի, թե մեր կառավարությունը փակված է և տենց շատ հազվադեպ է շփվում քաղաքացիների հետ, բայց այսպիսի շփումները նույնպես շատ կարևոր են, և ես հույս ունեմ, որ այս համաժողովի արդյունքում պոտենցիալ ներդրողները ավելի կոգևորվեն, և ևս մեկ անգամ արձանագրեցին, որ Հայաստանի կառավարությունը շահագրգռված է ստեղծարար գաղափարներին աջակցելու, և Հայաստանի կառավարությունը շահագրգռված է, որ Հայաստանի Հանրապետությունում նոր գաղափարներ ծնվեն, նոր գաղափարներ առաջ քաշվեն, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, օտարերկրյա ներդրողները իսկապես կարողանան իրագործել հարստացեք և հարստացրեք գաղափարը։ Ես կարծում եմ, որ մենք շատ իսկապես այդ գաղափարը իրագործելի է Հայաստանի Հանրապետությունում, և կառավարությունը ենթակառուցվածքների, հարկային դաշտի և այլ իր պարտավորությունները լիարժեք կատարելու է, որպեսզի դուք բոլորը ձեզ զգաք պաշտպանված, զգաք հարմարավետ և անընդհատ քաջալերվեք կառավարության կողմից նոր գաղափարներով ի հայտ գալու և նորանոր հաղթանակներ տանելու։ Շնորհակալ եմ։